Դիանա գեղեցկության սրա արդեն 17 տարի է ինչ վանաձորցիներին և ոչ միայն մատուցում է վարսահարդարման, մատահարդարման ու դիմահարդարման բարձրորակ ծառայություններ։ Դիանա գեղեցկության սրահը հիմնադրման առաջին իսկ օրվանից գնացել է զարգացման և փոփոխությունների ճանապարհով։ Դա է ապացուցում 17 տարվա անցած ճանապարհը և հավատարիմ հաճախորդները։ Վանաձորի Արցախ պուրակում գտնվող այս հաստատությունը սոս գեղեցկության սրահ չէ, այստեղ բացի ավանդական ծառայություններից վարսահարդարում, դեմքի, մարմնի և մազերի խնամք, դիմահարդարում, մատնահարդարում, մազերի հարթեցում և վնասված մազերի վերականգնում իրականացվում են նաև դասընթացներ։ Այս տարիների ընթացքում Դիանա գեղեցկության սրահը տվել է այնպիսի մասնագետներ, ովքեր այսօր աշխատում են ինչպես Վանաձորում և Հայաստանում, այնպես էլ երկրի սահմաններից դուրս։ Կանայք բավականին երկար ժամանակ են անցկացնում, մոտավորապես 30-ից 40 րոպե մնում են։ Մենք իրանց համար ստեղծում ենք բոլոր պայմանները, որպեսի կարողանան իրանք հանգստանան իրանց առօրյայից, իրանց կյանքից, սուրճ ենք հյուրասիրում, զրուցում ենք, ունենք հաճախորդներ, որոնց հետ այս տարիների ընթացքում մտերմացել ենք մեր հիմնական այդ բազան հաճախորդները, որոնք դարձել են, կարելի ասել, Դիանա գեղեցկության սրահի անդամները։ Սա մի հատ մեծ ընտանիք է, բոլորը մեզ համար կարևոր են, բոլորը շատ թանկ են, բոլորի կարծիքը փորձում ենք ամեն ինչ անենք, որ իրանք այստեղից շատ լավ տրամադրությունով դուրս գան, հարդարված և հոգեկան բավականություն ստացած։ Դիանա գեղեցկության սրահը պարբերաբար իրականացնում է բարեկորցական ակցիաներ, բացի դա համագործակցում է նաև Տրոյա Կրեդո և Ֆորտունա հեռուստաընկերության հետ։ Մեր գործունեության ընթացքում մենք բավականին շատ բարեգործություններ ենք արել, դուք կարող եք այս պատիվը տեսնել։ Եղել ենք զորամասերում, եղել ենք ծննդատանը, եղել ենք մանկատանը, եղել ենք ծերանություն, մենք միշտ ունենում ենք բավականին շատ աշակերտներ, որոնց տանում ենք, որպեսի պրակտիկա իրանք ձեռք բերեն այդ հաստատություններին։ Բացի այդ, համագործակցել ենք Տրոյա Կրեդո և Ֆորտունա հեռուստաընկերության հետ միասին, բավականին երկար ժամանակ։ Այսօր մեր տարեցների տան կանայք գեղեցկացել են շնորհիվ Դիանա գեղեցկության սրահի։ Վաղ առավոտից այստեղ էին գեղեցկության սրահի բոլոր վարսահարդարները, վարսավիրանոցը փակ էր որպես այդպիսին և ունենք իսկապես շատ գեղեցիկ տատիկներ։ Եվ սիրով խոսքը տրամադրում եմ տնորեն Անահիտ Բաղդասարյանին, որպեսզի նա ևս շնորհավորի մեր տատիկներին։ Համեցեք։ Շնորհավորում եմ բոլորիդ գարնան առաջին օրվա և այս միամսյակի արդիվ, այս փոքրիկ ուրախությունը, որ կարողացանք մատուցենք ձեզ, ինչ ասեմ, լավ լինեք, սիրելի տատիկներ ջան, սիրելի մայրեր ջան, միշտ պատրաստ ենք ձեզ ծառայել բոլոր առիթների ժամանակ, միշտ այսպես գեղեցիկ լինեք։ Միշտ ուզում եմ, Անահիտ, մեր կողքին լինես, դու արդեն 10 տարի չեմ ամաչի ասել, որ մեր կողքին ես ու մեր լավ բարեկամ ընկերն ես։ Չի եղել դեպք ու առիթ, որ ես մոտենամ քեզ ու ստանամ։ Հուսով եմ, որ մեր ընկերությունը դեռ երկար է շարունակվելու ու մեր միջոցառումները էլ ավելի են ծաղկելու, բարգավաճելու, շատանալու, էլ ավելի շատ կանայք են ժպտալու մեր միջոցառումների ընթացքում։ Մենք խաղարկելու ենք գրողների տունը Ծաղկաձորի երկտեղանոց սենյակ սնունդով, կարող են գնալ հանգստանալ և Prima Travel-ը Դիանային նվիրում է Դիլիջանի հաղարցին հյուրանոցի տոմս։ Հիմա փոքրիկ անակնկալներ ունենք, ուրեմն Դիանա գեղեցկության սրահի կողմից, թվով 18 կնոջ և ձեր թիվը կհանենք և ձեր անակնկալներն էլ կդրամադրենք ձեզ։ Խոսքը թերևս տալիս ենք Տիկին Անահիտին, համեցեք այստեղ։ Սիրելի կանայք, շնորհավորում եմ ձեզ մարտի 8-ի կապակցությամբ։ Միշտ այսպես գեղեցիկ լինեք, լավ տրամադրություն ունենաք ու միշտ, Դիանա ջան, ես չեմ ուզում մենք խաղարկենք հաղարցինը,
Արդեն երկրորդ տարին այս մարդիկ մասնակցում են մեզ անվճար ամեն տարի։ Ես ուզում եմ մեկ դակ Ես նվիրեմ Դիանան, եկեք խաղարկությունը թողնենք։ Ես նվիրում եմ ուղեգիր ձեզ առանց խաղարկության, խնդրեմ, երբ կամենաք համեցեք, խաղարկություն թող շարունակվի։ Սրահն ունի բոլոր նախադյալները համարվելու Վանաձորում գեղեցկության լավագույն կենտրոններից մեկը։ Պաչամատենյան, Արեն Ավագյան, Մոլորակ։